Ժանգոտ ճոպաններով ամենառիսկային վերելակները Երևանում փոխարինվում են նորերով։ Բյուջեի տնտեսումների հաշվին բնակիչներից գումար չգանձելով այդ աշխատանքն անելու։ Քաղաքապետի Հունվարյան հայտարարությունից ու պիլոտ ծրագրից հետո վարպետները վերջապես անցել են գործի։ Մենք ընտրել ենք այս հասցեները, որտեղ ավելի շատ են խախանվել։ Մասնագետները հին սարքերն իրենց շարժիչով, խցիկով ամբողջությամբ հորաններից դուրս են բերում նորը մոնտաժում այս պահին 124 հասցեում։ Բոլոր շենքերում վերելակները կանգնած կմնան մոտ 1 ամիս։ Ինչ փուլում են աշխատանքները տեսնելու է գնացել քաղաքապետ Մարությանը։ Պատվերը կատարող Ռաֆել Գրիգ ընկերության ղեկավարից ճշտել նորույթի տեխնիկական բոլոր մանրամասները։ Յուպեսել են դրա հետը, որ հոսանքը գնա, լիֆտը Վերելակները բելարուսական մագիլով լիֆտ մաշինն են հոսանքի խնայողական ծախսով։ Սենսորային են հարմարեցված ոչ միայն տեսողության խնդիր ունեցողների, այլև հաշմանդամության սայլակով տեղաշարժվողների համար։ Գույքը շենքի բնակիչներին է հանձնվում անվճար, բայց պայմանով, որ սկսեն միջոցներ հավաքել 25 տարի անց այն սեփական ուժերով փոխելու համար։ Պահանջվող մեծ ծախսի պատճառով խնդիրը մայրաքաղաքում այնքան էր սրվել, ստացել էր մահվան վերելակներ անունը։ Վերջին 28 տարվա մեջ ամբողջությամբ փոխվել է 35 վերելակ։ Այս պահին մենք արդեն փոխում ենք 520 վերելակ։ Երևանի բյուջեով նման ծավալի աշխատանք առաջին անգամ է կատարվում։ Ընկերությունը 2 տարվա երաշխիք է տալիս։ Բնակիչները հույս ունեն, արագ կմոռանան հին վերելակների իրենց պատմությունը։ Ամեն անգամ սարքում են գալել, ճղճղոց, դղդղոց։ Հիմա ավտանգ է, երեխեքը հանգիստ պետքա բարձրանան իշտեն։ Ըստ քաղաքապետարանի տվյալների, առաջիկա տարիներին Երևանում պետք է փոխարինվի առնվազն 3000 վերելակ։ Առաջին խմբականակ 500-ից ավելի նորացումը կավարտվի մինչև տարեվերջ։ Հերմինե Բաղդասարյան, Լուրեր։